Ելա ավելի լավ տեղ, դասկայնի տենա զարմար խախանդոր ապտեք, հիմա ուրիշ վիճակ ազրատիպ էր ճարդվե, լիկը հարցեր եմ ամսեն ուշկի շրդվե, ես կո համար անհասանելի ապե, ավելի լավ էլ եմ էլ է, բայց կո լավից լավ է, լայները լենի մեջ, իմ մեջ ապե էլի կայֆեր, լիներ տոլի ուրիշ բաներ, ապեն աղդն լավներ, թվականներ, որ չեմ հիշի հիմա, բայց հիշում եմ, ինչ դվիժեր ապեմ, միշտ դիմա, մեջը չորս պատի, որդե որել եմ եմ ես բրատ, ես կալում եմ վաճը զգամ, ինձ դուք ես տես բրատ, կծել եք ես բրատ, համարյա միջև 50-50-ից հետո բարդասաղ, ոնց բրնում կծում, ես էլի գծում, լծում, ֆրծնում, պրծնում, լծում էլի նույն խաղ ես սկսում, ապե հոպշում, նույնասաղ, Վանցի փոխում ապե նույնասաղ Վանցի փոխում ապե նույնասաղ Ես քաղաքն անուսադրությամբ սարքես դժող, կարաս չկարանաս փողով է տենաս արևիշող, ես քաղաքը պայի տակ, ես քաղաքես թվա դրախ, կարաբերի բախտդ, բայց դու կարաս մեկա կորցնես սաղ. Կարաս կորցնես սաղ, ապե. Ես չեմ կարում անջտեմ ուղեղս քանի ծուխ հետամ, շարնակեմ ակը պրտը տեմ, միջև մի բանտա, շարնակեմ ինչ ձևով մտեմ, նույն ձևով հետամ, շարնակեմ ինչ ձևով տվել եմ, նույն ձևով հետամ, ռեպը ջեպս լավ բան,